Aksan, khantrem. Ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, չգիտեմ հիմա ինչից սկսեմ, առաջինը ես ինչ-որ գրառել եմ վերաբերվող հարցերը հանձնաժողովին, պարոն Զեյնալյանի հարցին անդրադառնամ, հասարակական է թե ոչ։ Զուտ իրավական հարցերի առումով հնարավոր է, որ իրավաբան չլինելով դժվար կլինի ինձ պատասխանել, բայց կարող եմ ասել, որ մեր օրենքում մենք նշում ենք, որ նմանատիպ կառույցներ են, հատուկ չենք նշում փաստաբանների պալատի մասին, բայց սա բովանդակային առումով ամբողջությամբ նույն ուրեմն խնդիրներ լուծում, սնանկացման կառավարիչներ, դատական հաշտարարներ, դրանք այն կազմակերպություններն են, որոնք ինքնակառավարվող կազմակերպություններ են, ինքնակարգավորման սկզբունքով են աշխատում։ Անդրադառնամ պարոն Գյորգիսյանի հարցին, կապված ձեռնարկատիրականը թե ոչ։ Անկեղծ ասած, ես առաջարկը վերջի պահին է մտել, չի եղել օրենքի սկզբնական լուծման մեջ, և պարզ ասեմ, նման ցանկություն էլ չի եղել։ Պարզապես հանձնաժողովում քննարկման ժամանակ ես ամտել, որպեսի լրացիչ ռեսուրսներ ունենա պալատա, և հատուկ կետ է գրվել, որ նա միայն կանոնադրական նպատակներով պետք է կիրառի։ Բայց ես համաձայն եմ իմ գործընկերների հետ քննարկենք այս հարցը, որովհետև մենք սրա վերաբերյալ կարծում եմ, որ բացարձակ չենք պնդելու, այսինքն ձեր մտահոգությունները ինձ համար ամբողջապես հասկանալի են և ընդունելի են։ Պարոն Արարատ Միրզոյանի հարցերին վերաբերվող ճարտարապետների տեսաբաններին և պատմաբաններին և մյուսներին, այս խնդիրն է եղել հիմնական պրոբլեմը, որով որ տարիներ շարունակ ձգձգվել է հենց մեր մեջ։ Ես կողմնակից չեմ եղել, որպեսի նրանք լինեն պալատի անդամ։ Ճարտարապետների միությունը պնդել է, որ նրանք էլ լինեն անդամ։ Կողմնակից չեմ եղել շատ պարզ պատճառով, որովհետև այս պալատի ընդհանրապես գաղափարը բացարձակ վերաբերվում է նախագծող ճարտարապետներին և նախագծման որակը բարձրացնելու և նախագծման չափորոշիչները հստակեցնելու և ճարտարապետների պրոֆեսիոնալիզմը բարձրացնելու։ Տեսությունը դա տեսական, գիտական խնդիր է, ճարտարապետության պատմությունը դա ևս գիտական խնդիր է, մանկավարժությունը դա մանկավարժական խնդիր է, բայց ի վերջո մենք համաձայնվել ենք, որպեսի նրանք ևս լինեն անդամ և լինեն դաշնակից անդամ։ Կարգավիճակը տրված է, դրանք լիարժեք մասնակցում են պալատի գործնեության։ Պարոն Վարդևան Գրիգորյանի մտահոգությունները մարզերի մասով, ուզում եմ անմիջապես փարատել, նման խնդիր չկա, և առհասարակ հիշենք, որ պալատը ստեղծվելիս բոլոր այսօր գործող ճարտարապետները, ովքեր ունեն լիցենզիա, անկախ նրանից թե որ բնակավայրում են ապրում, նրանք մեխանիկորեն առանց քննությունների դառնում են պալատի անդամ։ Անցումային դրույթներում դա ամրագրված է, և խոսքը վերաբերում է ապագային, խոսքը չի վերաբերում ներկային։ Եվ մենք հենց Գյումրիում էլ ուրիշ տեղեր մարզերում ունենք շատ լավ ճարտարապետներ, որոնց հետ աշխատում ենք, և բոլորը բնականաբար ավտոմատ կերպով կստանան արտոնագրման հավաստագրեր։ Պարոն Հրայր Թովմասյանի ելույթին վերջում կանդրադառնամ, մենաշնորի մասով Արարատ Միրզոյանի
հարցերին։ Ձեր հարցերին կապված մենաշնորի, այստեղ կետ կա օրենքում, որը դրա վերաբերյալ խնդրում եմ ուշադիր նայեք, և նրանք իրավունք չունեն բացի օրենքով տրված պաշտոնատար անձանց մասին է խոսքը, որտեղ օրենքում հատուկ կետ կա, որը որ եթե նրանք նման ուրեմն լծակները օգտագործելիս իրենք նախագիծ են անում, իրենք հաստատում են, ապա ծառայողական քննություն եւ այլն կա օրենքում ամրագրված, եւ այդ հարցը լուրջ քննարկման առարկա դարձել է, եւ ես կարծում եմ, որ մեխանիզմները այստեղ դրված են։ Ինչ վերաբերում է պարոն Զեյնալյանի մտահոգություններին, կներեք, ժամանակը վաղուց վերջացել է։ Ես չգիտեի, բայց վերջացնում եմ։ Մեկ րոպե վերջացնում։ Դիպլոմը բավարար է, թե ոչ, բավարար չէ։ Դա ակնհայտ է, որ բավարար չէ, որովհետև սա այն մասնագիտությունն է, որը պետք է անպայման փորձառություն։ Ձեր հարցին, պարոն Մելքումյան, կապված ուրեմն կարող եմ փարատել, որ պալատը բավական լուրջ մեխանիզմներ կունենա և կվերահսկի, թե ինչու իր պալատի անդամի արված նախագիծը չի հաստատվում, եթե չկան այլ թերություններ։ Այսինքն, ստեղ մենք պալատի ստեղծումով լրացիչ ամրագրում ենք վերահսկողություն։ Ինչ վերաբերում է պարոն Թովմասյանի հարցին, սահմանադրական է թե ոչ, ես իհարկե չեմ մտնի այդ դիսկուսիայի մեջ, որտեղ դա շատ իրավաբանների խնդիր է։ Ես ընդհանրապես կարող եմ ասել, որ ա, որակավորման հանձնաժողովը բաղկացած է 3 հոգի լիազորմ արմի ներկայացուցիչներից, 3 հոգի պալատի անդամներից, դա նաև օրենքում դա նշված է, այսինքն լիազորմ արմինը պետությունը այստեղ ներկա է և առկա է։ Եվ ինչ վերաբերում է դա սահմանադրական է, թե ոչ, առհասարակ մեր նպատակը եղել է այն, որ լիցենզավորումը բավարար գործիք չէ, չի արդարացնում իրեն, և մենք առհասարակ ասում ենք, որ ճարտարապետների որակի հավաստագիրը տրվում է ճարտարապետների կողմից, մեր ցանկությունը դա է, և դա նորից կրկնում եմ ամբողջ զարգացած երկրներում, Ամերիկայում, եվրոպական բոլոր երկրներում աշխատում է այս սկզբունքը։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։